1998 թվականի փետրվարի 3-ին հայտնի ուժերի ճնշման տակ Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տվեց։ Նկատի ունենալով, որ ստեղծված իրավիճակում նախագահի սահմանադրական լիազորությունների կիրառումը հղի է երկրի ապակայունացման լուրջ վտանգով, ես ընդունում եմ այդ պահանջը և հայտարարում իմ հրաժարականը։ Վանդապետությունում իրադրությունը չսրելու նպատակով Լևոն Տեր-Պետրոսյանը զերծ մնաց որևէ մեկնաբանությունից։ Միայն հարկ եմ համարում նշել, որ իշխանության ճգնաժամում Արցախի հարցի հարցարձումը ընդամենը պատրվակ էր։ Խնդիրը շատ ավելի խորն է և կապված պետականության հիմնադրույթների, խաղաղության ու պատերազմի այլընտրանքի հետ։ Արտարոց ոչինչ տեղի չի ունեցել։ Պարզապես Հայաստանում խաղաղության և արժանապատիվ հաշտության կուսակցությունը պարտություն է կրել։ Տեր-Պետրոսյանը կոչ արեց պահպանել անդորը, դրսևորել զսպվածություն և անցկացնել նոր նախագահի արդարու թափանցիկ ընտրություններ, դա համարելով երկրի արտաքին հեղինակության պահպանման գրավականը։ Անցած տարիների ցուցաբերած վստահության համար շնորհակալություն հայտնեց իր զինակիցներին, որոնք անվերապահորեն եղել և մնացել են իր կողքին։ Եթե ընդունել եմ հրաժարականի որոշում, հավատացեք, դա նշանակում է, որ այլընտրանքը մեր պետության համար համարել եմ ավելի վտանգավոր։ Նախագահի հրաժարականին հաջորդեցին ազգային ժողովի նախագահի, փոխնախագահների, նախարարների և մյուս առանցքային քաղաքական պաշտոնյաների հրաժարականները։ Առանց լուրջ ցնցումների, սահուն կերպով իշխանությունն անցավ այսօր երկիրը ղեկավարողների ձեռքը։ Իշխանապողությունը հաջորդեց անվտանգության խորհրդի նիստին, որտեղ Լևոն Տեր-Պետրոսյանը ներկայացրեց Արցախյան հիմնախնդրի կարգավորման առաջարկվող տարբերակը։ Իշխանության ազգայնական թևը հրաժարվեց ընդունել այն։ Կյանքը ցույց կտա, թե ով ինչ է արել Արցախի համար և ով է իրականում ծախում այն։ Շատ վերլուծաբաններ պնդում են, որ 98-ին տեղի ունեցածն ընդամենը դավադրություն էր, որի արդյունքում իշխանությունն անցավ հայտնի ուժերին։ Իսկ նախկին բարձրագույն պաշտոնյաներից ոմանք գտնում են, որ իշխանապողության վերջին ակորդը 1999 թվականի հոկտեմբերի 27-ն էր։ 98 թվականի փետրվարին հայ ժողովուրդն ականատես եղավ գաղափարական միակցիայի, երբ նախագահի հրաժարականից հետո թիմային ու սկզբունքային մոտեցումներից ելնելով իշխանությունը լքեցին նախագահի հետ եկած և նրա ծրագրերն իրականացնող մարդիկ։ 1-2 օրվա ընթացքում հազարավոր մարդիկ դարձան հանրապետական, իսկ նույն իշխանության ներկայացուցիչների այն մասը, որ հրաժարական տվեց, դարձավ նախկին իշխանություն։ Այսօր նախկին իշխանությունը երկրի արմատական ընդդիմությունն է։ Ձիանա Մարկոսյան, ԱԻՊՎ։